DevOps-ները։ Չգիտեմ, կյանքում չեմ տեսել, ոչ էլ լսել եմ։ Եթե լեք կպարզման ենք այդ բանը։ Այն մարդիկ են, ովքեր որ սերվերները ռեստարտ են անում։ Ես UI UX մասնագետ որտեղից եմ անում։ Ինձ թվում է կախարդական keyboard-ներ ունեն։ Իրականում office-ի բոլոր կարևոր գործերը իրենք են անում։ Deployment-ն են ավտոմատացնում, monitoring են անում, ինչտեղ որ հնարավորություն է տալիս ունենալ շատ ավելի բարձր որակի կոդ։ Այս deployment-ի աստվածներն են իրանք։ Ու շատ են օգնում բոլոր թիմերին։ Իրանք վախենալու են, թե չէ։ Երևի վախենալու են։ Հա, վախենում են, որովհետև իրանք տենց երկու ռոլ ունեն իրանց մեջ՝ developer ու sysadmin, մի քիչ վախենալու են։ Հույսով եմ մի օր կծանոթանանք։ Եթե իրենք մի օր սերվերները անջատեն ու տուն գնան, ես թվում է կամպանիան վարի կգնա։ Բենինից հաստատ մեզ կկախեն։ Երևի իրանք վարի կգնա։ Ու ոչ միայն լիքը բաներ կան, բայց այնտեղ ամբողջությամբ դեր չեմ ասի թող իրանք ասեն։ DevOps-ը այնտեղ culture է ինքը, ավելի շատ culture-ա, քան թե մարդկանց խումբ, team կամ ինչ որ activity-ների հավաքածու։ DevOps-ները DevOps մշակույթի ներդրողներն են ու իրականացնողն են։ DevOps-ը աշխատում է հիմնականում developer-ների ու operation team-ի հետ, որտեղ տեղի են ունենում deployment-ները, builder-ը application-ների ու ապահովում են դրանց աշխատանքը արդեն QA, UAT ու production environment-ների համար։ Մենք շարժում ենք դեպի առաջ նոր տեխնոլոգիաները, այսինքն մենք մաքսիմում փորձում ենք նենց անենք, որ CI/CD կոչվածը continuous integration ու continuous delivery ինքը տեղի ունենա ավտոմատ կերպով։ Ցանկացած environment-ում, անկախ նրանից environment-ը մեր սերվերների վրա ունեցած Kubernetes-ը, Docker environment-ը, սովորական VM-ը, թե cloud provider-ների կողմից տրամադրված Որից էին վարնում։ Դե ինքը իմ նախադասություններն ասեց։ Դե ոչ թե որ մի օր չաշխատի։ Կարա կամպանիայի բախտը շատ ուժեղ բերի։ Ոչ իման չլինի։ Այսինքն դեպոսի աշխատանքը մինչև այդ պիտի նենց կարգավորված լինի, ամեն ինչ այնքան հարթ պիտի լինի, որ անկախ նրանից դեպոսը մի օր կաշխատի թե չաշխատի, բոլոր process-ները սահուն առանց որևից հապանման պիտի աշխատեն, բայց նենց չի լինի։ Բայց դա դիվաց սարկելուց չէ, դա նրանիցա, որ շատ ահավոր մեծ։ Չգիտեմ ինչի իրականում կա, որ մեկ-մեկ DevOps-ից վախենում են, երևի այդ նրանիցա, որ DevOps-ի սենյակը HR-ի ու տնօրենի սենյակի կողմն է։ Կանում ընդհանրապես վախենալու չի։ Մեր գոհեգաները ամեն դեպքում ցանկացած ժամանակ կարող են գնալ մեր սենյակը, շփվեն մեր հետ, ու համոզեմ, որ որևիցե վախենալու բան չի։